Փոքրիկները նոր ռադիոյում։ Ինչպիսի տոն է ձեզ համար ամանորը եւ ինչու եք սիրում այդ տոնը։ Որտեղ է տոր կբելի կկոնֆետ անգերներս օդանավոր կսես։ Քեբաբ խորոված։ Ամանորը ուրախ տան է։ Ամանորին մարդիկ սեղան գցակեն տանած արկը զարդարեն։ Մարդիկ ամանորին մեկին տունը կետան։ Ես ինգեր, բայց ամեր բավեք ու կանդի ռոբոտ է մաշնագի պեի։ Ռոբոտ է զած մեր է, ես սակով խաղում է։ Ուրախ տան։ Տոնածար զարդարել է, բզեմ մսում էլ բավեքը։ Որ տան էլ բավը տա, նվերն է ստանա, նորտային դա վասնի։ Ինչ նվերներ եք խնդրել ձմեր պապիկից այս տարի։ Մեծ ավտոմատ։ It's shop bonus։ Կուկլա, մուկլա ինձ։ Այս տարի գերել է, որ այսպան բիջիլի լեգո սամալյոտ բայնի հավա։ Ամենասիրածներս, ես կուզեի ձմեր պապիկին վարսավիրանոցում նվիրել, այդտեղ լիքը վարսավիրական իսկականներ պարագային լի։ Ես Կայել է մայնձի բեի է, ռոբոտ է, ռոբոտ արսող մաշնը համ է պուստով։ Իսկ ու մեկ ավելի շատ սիրում, ձմեր պապին, թե ձյունանուշին։ Սիրում եմ ձյունանուշիկը, ովետ է ձյունանուշիկը աղջիկ է։ Ձմեր պապն ու ձյունանուշին լավ երկը բերին է, դեռ համար երկուսն է լավ։ Համեր պապն, հետո է բայց ձմեր պապը ինձի նավ է կուտա։ Ձմեր պապը, ձմեր պապը բերին է։ Ձմեր պապիկի, որև հետ է ձմեր պապիկը նկն, նավ է ներպեր։ Ձմեր պապին է սիենքը, էլոնը ինձը նավ է դբերին, միշտ նորտանեն է։ Ձյունանուշիկի հետ չեմ տսել։ Ինչպես է ձմեր պապիկը բերում ձեր նվերները։ Ես քենաձեի դուրս եկավ, ես երազք տեսնի, բացեց եկավնիս, բարձ տակ դեղեց, ես նի տարավ յոլկային քով դեղեց կեն։ Իրա մեկենով։ Մեր պապիկը միատում պայտիկ ունի, այսպես կախարդական կենը, մատնիկը միատում մեր տան են հաց կուտը, հետո կել է սաղիս նվերները թանակը նորիս դուս կել է։ Իրը սանքաներով։ Լապլանդիայը սանքով կուկա մեմ է եղնիներով։ Ինչ տեսք ունի ձմեր պապը։ Ինք է կայմիր չոյով էգել է, մարդիկ է գիտեն, դե ինք է ձամեր պապը, ինք սանքան կայմիր է, եղնիկներով ինք է կուկա։ Կարմիր շոր է հակե, ձերքս բան է սուկա։ Գերխում կարմի բան է, գերխակ ձմեր պապը կապրի ամիվ է։ Սպիտակ մորուկոնի մեմ է կարմիր շոր։ Ինքը բան է կարմիր է, մեմ է պեղ ունի երկար։ Այս մամը պեղ է երկար, մեմ է շապկով, մեմ է այս մամ սաշոր է կարմիր։ Այսպես նայս տածեր ձմեր պապիկ, ձմեր պապիկ երկար, ձերմակ մորուկ ունի։ Ինչպես եք կապ հաստատում ձմեր պապի հետ։ Քայլա ձերիք ձերիք դնում, ինքը գրում է։ Անցածարը քիչ բան ենք գրե, հիմա շոպ։ Նամագը գենգ է, ճամք ենգ է, ձմեր պապին ձմեր պապը կաշի բերիք է։ Դեն եմ գվարսի ստակը ձմեր պապի կկուկը տանիք է։ Պոշտ դնեմ ձեկի։ Նամագը, պապա այս պամ կուտան, ինքը տանի պոշտը գծակ է, ձետ մարոնց կուկա կարմել։ Ինչ չեն թույլատրում ձեր ծնողները ամանորին։ Ստեմ սեղանիշտիրջը հացրեմ ենցել։ Մեկ է նար տարվանջ եմ սիրը, ես տանածարը չզարդային։ Պապաս կսել է մի տանածարը դու զարդային, պաճասնես կա տանածարը ջարդես կա։ Չեն բունի որ տանածար ինձ երտան։ Ես մենք կսել որ խաղարետներ մի զերտա։ Իսկ հիմա լսենք
երեխաների արտասանությունները։ Վճարս անգամ պիտի խնդրեմ ձմեր պապը ներս բերի բարի քնքուշ անուշ հույզեր հոգ ու ծառնե զարդարի։ Ինչքան լավ նաև գեղեցիկ տոնը ծառը այսօրվա մերմակական ջեմ սյուտերից երբ նա հնչում նոր տարվա։ Սնավին գոդան, սնավին գոդան, բազավրայն սեղնիվա, սասելարսի, վիշենի, մի զիլայն վերտուցա, էյիսամի բազիլայն, ստովու նելա վիրի, ստովու լուզի սեպրանելի, ստայի տոտ սազեր լուզնի։ Ուղրատ կիտավով ինչ քարի իսեն զի է շեմի վարդի, մոդի չեն թասաչու քրեմի, մոգի լորցած ձելի ծալի։ Պիշի շտողոտա իջոտ նան, պիշի պարեզ ինկե, իտի խոնտը պայը, լանիշ նույ է պես ինկե, պաստուչի է ծատնո, պաստա է տիս պյաչեցը, հետո ձետու շտա մարոս նա, մի դու աչեցը։ Սերում եմ կեզ հայց լեզու, մարեք սպես անշս դու կեզ դով ես պարտարում, կարտում գրում արտասանում։ Ահալիսի սաղամո, կայտվիս տա պիպիչիվը, թվիս տա դանցրոմի կորը, նացուս խեղ առակ ծիվը։ Ուստի գոտ եվ գրուժը ինիխա, դի պալուժը պավագա, տուրիս մոտ ինի ասնա, պրախոժըտ էտը դենի, պրախոժը պաչիմո, я такой веселый, а я играю на гармошке. Ամանորի կապակցությամբ ձեր մաղթանքները։ Ընկերներ ջան, լավ երգի, նոր տարի շնորհիկ։ Ես բոլոր նոր տարին ձեր շնորհակալությունն եմ։ Նորավոր նոր տարի, յավեր ուրախ ու բարի։ Սիրելի ծնողներ, ցանկանալի առողջություն, երջանկություն եւ ձեր նոր տարին շնորհակալ։ Նորավոր բոլոր նոր տարին։ Սիրելի երեխաներ, եթե դուք ուզում եք այս ծրագրի մեջ մտնել, ապա դիմեք ռադիո Նոր։ Ստեսություն։ Ստեսություն, միշտ հանդիպում։ Ստեսություն։ Ստեսություն։